Գուցե սուտ է Նայիրին, Նայիրին չկա, գուցե հուշեմի է, ֆիկցիա, միֆ, ուղեղային մորմոք, սրտի հիվանդություն։ Սիրելի ընթերցող, թողնում եմ, որ դու, այո, դու գտնես Նայիրին, իսկ եթե բան է չգտար, ներիր սիրելիս, ես չեմ մեղավորը։ Բարև ձեզ, Բուն TV-ի եթերում, այսօր երկիր Նայիրին կփորձեն գտնել իրավապաշտպան Նվարդ Մարգարյանի հետ։ Ողջույն, Նվարդ։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Նվարդ, դու իրավապաշտպան ես և կուզեի մեր խոսակցությունը սկսել մարդու իրավունքների ու գրականության միջև փոխկապակցվածությունից։ Վերջին տարիներին կամ տասնամյակներին դա ավելի ընդգծված է, ավելի շատ ենք խոսում այդ մասին, բայց նախորդ տարերի տեքստերը կարդալիս խնդիրներ ենք ունենում։ Մենք նախ կուզեի, որ առաջին մասով խոսենք այն մասին, թե հիմա ինչպես են փոխգործակցում մարդու իրավունքներն ու գրականությունը, և ապա թե ինչպես ընթերցել նախորդ ժամանակաշրջանների տեքստերը, որպեսզի այդ խնդիրներին չբախվենք։ Շնորհակալություն հրավերի համար։ Իսկապես վերջին 2-3 տասնամյակների ընթացքում մարդու իրավունքները և գրականությունը շատ են փոխխաչվում միմյանց հետ, և զարգանում է, թե հենց մարդու իրավունքների գրականություն, այսինքն գրականություն, որը մարդու իրավունքների մասին է, և թե գրականության մեջ մարդու իրավունքների տեղն ու դերն է բարձրանում, և դա չենք կարող ասել, որ միայն վերջին տարիների ինչ-որ գործընթաց է, բայց քանի որ մարդու իրավունքների լեզուն, մարդու իրավունքների ընդհանրապես հայեցակարգը զարգացել է ավելի տենց երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, հետևաբար այդ շեշտադրումները շատ ավելի նկատելի են վերջին մի քանի տասնամյակների ընթացքում։ Այստեղ շատ կարևոր է ուշադրություն դարձնել մի քանի հանգամանքների վրա։ Երբ որ առաջ խոսում էինք մարդու իրավունքների մասին, հենց այդ լեզուն, եթե ուշադրություն ենք դարձնում, ավելի իրավական և իրավաբանական է, և մարդու իրավունքները հասկացության մեջից ավելի ոնց որ շեշտադրումը հենց իրավունք բառի վրա էր, բայց այս վերջին 2-3 տասնամյակում, այս գրականության զարգացմանը զուգահեռ, մենք տեսնում ենք, որ շեշտադրումը իրավունքներից տեղափոխվում է դեպի ավելի մարդու վրա, ով է մարդը, և գրականության մեջ դա ցայտուն կերպով երևում է, այդ մարդը զոհ է, այդ մարդը իրավախախտն է, հանցագործն է, և թե ընդհանրապես անտարբեր ինչ-որ մեկն է, վկան է, և այլն։ Ու եթե նայում ենք, ասենք մարդու իրավունքների ընդհանրապես պատմության մեջ, նաև մարդու իրավունքների նվիրված տարբեր արշավներին, որոնք կազմակերպում են թե Հայաստանում և թե համաշխարհային մակարդակում, կարող ենք մենք այս շեշտադրման փոփոխությունը ևս զգալ, երբ որ իրավունքից շեշտադրումը տեղափոխվում է դեպի մարդուն, և ասենք մարդիկ իրենք են առաջ գալիս և սկսում խոսել իրենց պատմությունների մասին, և կարևորվում է հենց այդ մարդկային պատմությունների պատմումը, և հենց առաջին դեմքով պատմում, այսինքն մարդը խոսում է իր ենթակայության մասին, իր սուբյեկտայինության մասին, ով է ինքը և ինչ խնդիրների է բախվում։ Շատ բարի, Նվարդ, որպեսզի շատ վերացական չլինի այս խոսակցությունը, մի քանի հեղինակների կարող ենք հիշել վերջին շրջանում, դու, այսինքն այս վերջին ժամանակաշրջանի մասին, որ դու շեշտեցրիր, վերջի 30 տարի, կամ գուցե ամբողջ հետ պատերազմական շրջանում, ում դու առանձնացնեիր, որ ընթերցողը պատկերացնի, թե ինչպիսի գործերի մասին ենք մենք խոսում։ Ու ասենք այդ տարբեր են, հա, շատ տարբեր տեսակի, տարբեր ժանրերի գրականություն կարելի է ընթերցել, ասենք նույն, ասենք մարդու իրավունքները արտացոլված են պոեզիայի մեջ, հենց պատմվածքներում, պոեմներում և վեպերում, հիմա դժվար կլինի մի փոքր առանձնացնել կոնկրետ ինչ-որ հեղինակների, որովհետև դրանք շատ ավելի սուբյեկտային ընկալումներ են, բայց յուրաքանչյուր գրականություն կարդալու մեջ էլ, թեկուզ անկախ նրանից դա գրված է հիմա, եթե դա գրված է առաջ, մենք կարող ենք հենց այդ մարդու իրավունքները տեսնել, եթե նայում ենք հենց այդ հայացքով, մարդու իրավունքների հայացքով։ Մինչև մարդու իրավունքների կոնցեպտի հայտ գալը, գրականության մեջ բազմաթիվ կարծիքներ կան, որ գրականությունը գիտություն է մարդու մասին, այսինքն մարդու կենտրոնական լինելը գրականության մեջ ի սկզբանե կարծես եղել է, և հիմա անցյալի տեքստերի մասին, երբ որ մենք չգիտեինք այդ կոնցեպտները, երբեմն ավելի վաղ շրջանի 10-րդ, 18-րդ դարի տեքստեր կարդալու ժամանակ, ինձ մոտ նույնպես խնդիրներ են առաջանում հենց հեղինակների հետ, հեղինակների հայացքների հետ, չնայած նրանք դասական են, կարևոր են, առանցքային են այդ պատմական ժամանակաշրջանի համար, ինչպես առերեսվել այդ գրականությանը ժամանակակից մարդու իրավունքները ճանաչող մարդու կողմից, որպեսզի այդ շոկերը չունենանք, այսպես ասած։ Նայեք, երբ որ մենք այսօր խոսում ենք մարդու իրավունքների մասին, ավելի շատ խոսում ենք մարդու իրավունքների բնական լեզվի տեսանկյունից, որը հենց 1948 թվականին մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրով է ամրագրված և ամրապնդված։ Բայց այնպես չէ, որ մինչև
որովհետև դա մարդու իրավունքներ գոյություն չեն ունեցել, հա, տարբեր ժամանակաշրջաններում, սկսած մեր թվարկությունից առաջ կամ մեր թվարկության 4-րդ-5-րդ դարերում եղել են բազմաթիվ տեքստեր, որոնք հենց մարդու իրավունքների այս կամ այն ձևով առնչություն են ունեցել, ու ասենք ինչ-որ կոնկրետ տեսակի իրավունքներին։ Եվ տեքստերը ընթերցելուց պետք է այդ վերապահումները ժամանակային անպայման ունենալ եւ ոչ միայն նայել այսօրվա տեսանկյունից, այսօրվա զարգացվածության եւ քննադատություն, հա, անել հենց այսօրվա մեր հայացքով, այլ պետք է դրանք տեղակայել ժամանակի եւ տարածության մեջ, այն ժամանակ, երբ որ դրանք գրվել են եւ այն ժամանակ, երբ որ իրենք ակտուալ են եղել, որովհետեւ մեր ցանկացած վերլուծություն հիմա ավելի ռետրոսպեկտիվ բնույթ է ունենալու, ինչքան էլ որ մենք փորձենք այդ անցյալի տեքստերին անդրադառնալ, բայց քաղաքականությունը, ինչպես նշեցիք, շատ մեծ ազդեցություն է ունեցել այդ մարդու սուբյեկտայինության զարգացման վրա, եւ նույնիսկ ես վերջերս կարդում էի Պինգերի «Մեր բնության լավ կողմերը» գիրքը, եթե ճիշտ եմ թարգմանում, «The Better Angles of Our Nature», եւ այնտեղ հենց մի ամբողջ գլուխ նվիրված է նրան, թե ինչպես է քաղաքականությունը ազդում մարդու իրավունքների զարգացման վրա, եւ ինչպես է քաղաքականության այդ մասսայականացման արդյունքում բռնությունը նվազում, եւ ինչքան շատ կարդում են մարդիկ, այնքան ավելի շատ նվազում է բռնությունը։ Տեսաբար, եթե միջև 17-րդ, 18-րդ դարի տեքստեր ենք կարդում, դրանք լրիվ ուրիշ տեսանկյունից պետք է նայենք, այս 20-րդ, 21-րդ դարի տեքստերը այլ։ Շատ բարին, Վարդ, խոսեցիր մարդկանց, կանք 20-րդ դարի առաջին կես, կանք Չարենցի ժամանակներ, 20-ականներ, և խոսեցիր մարդկանց դերերի մասին քաղաքականության մեջ, իրավական լեզվով, այսպես ասած, զոհ, իրավախախտ, խոցելի խումբ։ Հիմա այս տեքստը, որի շուրջ խոսակցություն պետք է կառուցենք Չարենցի երկիր նայերին, այստեղի կերպարները որպես ինչ են հանդես գալիս այդ տերմինների լույսի ներքո։ Կարող ենք առանձին-առանձին անդրադառնալ։ Իրականում այստեղ կարող ենք տեսնել թե զոհեր եւ թե իրավախախտներ, ինչպես նաեւ այնպիսի մարդիկ, որոնք որ իրավունքը չարաշահում են։ Եթե օրինակ բանանենք, հա, անդրադառնանք տենց տարբեր տեսակի դրվագների, իհարկե չենք կարող ամբողջ վեպից առանձնացնել, ասենք, բոլոր կերպարներին, բայց մի քանի հետաքրքրական դրվագներ կարող ենք, հա, դիտարկել։ Օրինակ, մասնավորապես, եթե այստեղ խոսում ենք Մշեցի Թաթոյի մասին, կարող ենք տեսնել, որ նա այսօրվա տերմինաբանության մեջ փախստական է եղել, այստեղ գրված է գաղթական, եւ եթե այսօրվա իրավունքների տեսանկյունից ենք նայում, նա օրինակ բնակարանային իրավունքի ոտնահարում է ունեցել, որովհետեւ ապրել է կիսավեր տնակում լինելով գաղթական։ Այս օրինակներից մեկն է։ Բայց փախստականների մի մեծ խումբ էլ կա վեպի վերջում արդեն, չէ՞, որ բոլորը ասում են փողոցներում էին, այսինքն այդ մարդկանց նույնպես կարելի է այդ խմբում։ Այո, կամ օրինակ, երբ որ այստեղ խոսում ենք բանի Ընկեր Վարոդյանի մասին, որի կրնակի վրա հայտնվում են կապույտ հետքեր, եւ պատահաբար նրան տեսնում են բաղնիկում, սա կարող ենք խոսել այստեղ խոշտանգումների մասին ընդհանրապես, որովհետեւ ըստ երևույթին 5-հարկանի շենքի մութ սենյակը հենց խոշտանգումների համար նախատեսված վայր է, որ այդպես ուղիղ չի ասում, բայց հասկացվում է։ Այո, եւ հետո պարոն Ընկեր Վարոդյանը հայտնվում է մեկ այլ դրվագում, որտեղ որ ընդհանրապես այդ խրճիթը պայթեցվում է եւ այդ խոշտանգումները բան են անում, հա, ոնց որ շարունակում են արդեն այստեղ ներգրավելով իրանց մեջ Ղարաբաղցի Նիկոլին, Մշեցի Մարկարին եւ Ռուս Աբրահամին եւ այլ կերպարների, որոնք մեկ այլ դրվագում դրսից էին եկել, որովհետեւ ոչ մեկը կարծեցի չէր։ Կամ այստեղ մի ամբողջ, հա, պատմվածք կա նրա մասին, թե ինչպես են երեխաները ընդհանրապես դպրոցում ենթարկվում այսօրվա մեր լեզվով ասած բուլինգի, հերիքջի, ասենք, երեխային անվանում են շլդո, որովհետև մի փոքր տեսողության հետ կապված ինչ-որ խնդիրներ ունի, եւ դրանից հետո ասենք ենթարկվում է թե բռնության աշակերտների եւ թե ընդհանրապես դպրոցի անձնակազմի տնօրենի կողմից, որը այո, ավելի այնտենց բան, հա, որը նաև հայտարարում է, որ կհեռացնի աշակերտին, բայց ուսուցիչը ասում է, որ դա հակամանկավարժական է, միշտ միջև
այդ արտահայտությունը անել ծեծելու ընթացքում այդ միտքը չէր ցակել ուսուցչի մոտ, որը երևի թե նորմա է այդ ժամանակ, համար դրա համար չէր առաջացել։ Այո, այո, կամ այստեղ օրինակ կարող ենք տեսնել, թե ինչպես է խախտվում ազատ մրցակցության իրավունքը, երբ մազութի համոն այդ Մարանկոզյան նշանի դրվագում երևի։ Այո, երբ որ փակում են ինչ-որ մի խանութ և դրա փոխարեն պետք է գործի ընդամենը մեկ խանութ, այսինքն այդ սեփական դերը պետք է լինի հենց այն մարդով, որ կապված է այս մազութի համոյի հետ, այսինքն հենց մազութի համոն է ըստ էության, և այդ մոնոպոլիան ահա ընդհանրապես շուկայի, և այն մարդիկ, ովքեր մրցակցության մեջ են, իրենք դուրս են մնում ընդհանրապես այս մրցակցությունից։ Ինչպես նաև օրինակ կերպարներից հետաքրքրական կերպար էր օրինակ Վարսավիր Վասիլը, որը կարող ենք ենթադրել, որ նույնասեռական է։ Առնվազն այդպես կասկածներ կային քաղաքում նրա մասին։ Կարող ենք ենթադրել, բայց շատ ոչ տարօրինակ շշուկներ էին պատտվում և կարծես այդ շշուկները հիմք ունեին։ Բայց կոնկրետ ասենք իրավունքի ոտնահարման ինչ որ դեպք հենց իր հետ կապված ամբողջ վեպի ընթացքում այդպես էլ տեղի ունենում, որտեղ ընկալելի կերպար է քաղաքի համար այնուամենայնիվ։ Այստեղ կարող ենք նաև առանձնացնել, ընդհանրապես խոսել մեծ մասամբ կանանց մասին, հա, կանանց ներկայացվածության մասին, նախ կանայք, որոնք որ ներգրաված են այս պոեմի մեջ, բոլորը գրեթե ունեն ստորադաս դերեր և ավելի շատ կցորդներ են, չունեն սեփական գործորդությունը և որպես գործորդներ հանդես չեն գալիս այս պոեմի ընթացքում, և նրանք էլ ասենք շատ կարծրատիպային լեզվով են ներկայացված, թե նաև պոեմի մեջ, հա, օրինակ Շիկահեր դդում, որը որ Սևաչա պրիմադոննա, Սևաչա պրիմադոննա, որը այդ քաղաքի լեզուն էր ըստ երևույթին և հանրության լեզուն էր, որը փորձում է վերստեղծել հեղինակը։ Եվ կարող ենք տեսնել այս կանանց նկատմամբ, թե ինչպես է տեղի ունենում սեռական ոտնձգություն, կարող ենք ենթադրել նաև, որ խոսքը բռնաբարության մասին է, երբ որ կոնկրետ խոսում ենք Սաթոյի մասին, որը ուներ 5 դասյա կրթություն և ստանում էր այդ բան միջնակարգավարտի ռոճի, ու գեներալ Ալոշի և Օսեփ Նարիմանովն էին պատճառը, որ նա այդպես էլ չամուսնացավ։ Հետաքրքիր դիտարկում եմ, որովհետև այդ ենթատեքստի շուրջ չէի մտածել, բայց օրիորդ Սաթոն կարծես թե միակն է, ով նաև քաղաքական ներգրավվածություն էի վերջում։ Այո, նա միակն է, ով ունի որոշակի տեսակի գործորդություն, որը հետագայում տեսնում ենք մենք տարբեր դրվագներում, բայց նրան վերագրվում է որպես ասենք ստահոտ լուրերի տարածող այդ կերպարը, և նույնիսկ ասենք այդ պարագայում, երբ որ ինքը որոշակի տեսակի ներգրավվածություն ունի, ամեն դեպքում դա արվում է ոչ թե առաջին դեմքով, ոչ թե առաջնագծից, այսպես ասած, այլ շատ ավելի հետնաբեմերից և հետնախորքերից, որովհետև այդ ամենի չէ արվում էր գաղտնի և նրան վերագրվում էր այսպես, ինչպես քաղաքում լուրեր էին տարածվում, բայց դե դուք պետք է որոշեք, դա արդյոք ճշմարիտ էր, թե ճշմարիտ չէր։ Ընդհանուր առմամբ Սաթոյի և իր ընկերների մասին երկու տղամարդ կերպարներ կային, որոնց հետ ընդհանուր գաղափարներ էին կիսում Կարո Դարայանն ու պարոն Մարուկյան, մեկը սպանվում է, մյուսը անհետանում քաղաքից, հեռանում է քաղաքից և մնում է Սաթոն, այս պարագայում իր կին լինելը դեր ունի, որ իր նկատմամբ էլ այդպիսի քո կարծիքով էլի, որովհետև այդտեղ ասված չի, որ ինքը շարունակում է մնալ և ծավալել իր այդ դավադիր գործունեությունը չակերտների մեջ, ինչպես քաղաքում նրան վերագրվում էր, թե այդ վերաբերմունքը գուցե իրենց շատ վտանգ չեն զգացել։ Հենց այդպես գրված է, հա, այս պոեմի մեջ, որ պարոն Մարուկյան և օրիորդ Սաթոն ունեին նմանություններ և տարբերություններ, բայց նրանց ամենամեծ տարբերությունն այն էր, որ Մարուկյան տղամարդ էր և Սաթոն կին էր, հետևաբար կարող ենք ասել, որ այո, նրա կին լինելը ինչ-որ տեսակի հանգամանք ունեցել է, որ նա չի ենթարկվի ինչ-որ տեսակի հետապնդումների մյուս կողմից, սակայն նրա նկատմամբ ես չեմ կարծում, որ եղել է լուրջ վերաբերմունք,
եւ այն գործունեությանը, որը որ ինքը ծավալել է, մյուս կողմից էլ, ինչպես ենթադրում ենք, դա արվել է բավականին գաղտնի եւ հնարավոր չի եղել որսալ է, թե ինչպես ասում է, ուշ, շատ ուշ հասկացավ մազուցի համոն, թե որտեղ է չարիքի արմատը, եւ երբ արդեն իր ամբողջ ծև գործը արել էր եւ դեզերտիրություն էր տարածում, այսինքն այդ վերաբերյալ գաղտնիություն եղել է ամեն դեպքում, ինչ որ թաքնվածման է եղել եւ հնարավոր չի եղել դա իսկ Այո, սաթոյից վտանգ սպառնալ, միշտ կարոյից եւ մարուքեից վտանգը ավելի արագ է։ Այսինքն ամեն դեպքում այդ վերաբերմունքը կանանց նկատմամբ եւ նրանց դերի նկատմամբ կարող ենք ենթադրել, որ եղել է ավելի այնտեղ ստորադաս, եթե ոչ ասենք։ Ենթադրելի է, որ նախորդ տարի 20-ականներն են ընդ որում այդ ոչ միայն այս պարագայում, այս կերպարի պարագայում, օրինակ Սևաչապրի Մադոննայի հիմնական գործառույթը ի հայտ է գալիս, երբ պատերազմի ժամանակ այդ նվիրաբերություններն է հավաքում։ Այո, եւ Սևաչապրի Մադոննայի նան իր մուր հետ, հա, իրենք են զբաղվում այդ ժողովարարությամբ, հենց այդպես բառը գրված է, էլի, բայց դա ինչի մասին է խոսում, հա, երբ որ իրենք դարձյալ սպասարկում են օրվա իշխանությունների օրակարգը եւ շատ ներ չափազանցված են քարտի պարագայը։ Օրվա այնտեղ ղեկավարների ովքեր էին, ասենք, քաղաքական որոշումներ կայացնողները, որոնք որ նույնն են եւ որոշմամբ եւ որ ոչ մի տեսակի տարանջատում չկար ամեն ինչ, ինչ որ մարդու ուղեղում էր տեղի ունենում վերջո, եւ հենց նրանք էլ սпасարկում էին դրա վերարտադրմանը եւ իրենց սեփական բարօրության վերարտադրմանը, որովհետեւ այդ ամեն ինչը բարձիցել պարզ է, որ իրենց տուն էր գնում, այլ ոչ թե գնում էր իրական հասկի այդ։ Չգիտեմ, բարձից պարզ է, թե չէ, դες ինքը միշտ քողարկված են այդ ակնարկները, բայց ես ուզում եմ մի դրվագի շենք միասին նվարդ, որ պարոն Աբոմարշի խանութից ամենամեծ թալանն է տեղի ունենում 12 զույգ ձեռնոց, հետո այդ խոսակցությունը, որ Վարսավիր Վասիլի եւ այլ քաղաքացիների հետ ակումբում խոսում են, ապում արժացում է, եթե Սևաչապրի Մադոննան չկար, ես այդ ձեռնոցները չէի տա։ Եվ Վարսավիր Վասիլն էլ ասում է, եթե իմ մոտ կար, իմ մաստերսկոյիս հայելին կտայի։ Եվ նույնիսկ այդպես սեռական ռեպլիկ է գցում, չէ՞, ասում ցիտիկները ուտ են։ Այսպեսի դրվագ է տեղ ունեմ, որտեղ էլի գցվում է կանանց օգտագործված լինելու, հա, այդ գործընթացում իրենք ինչպես կարող էին օգտակար լինել կամ օգտագործված լինել նվիրա ժողովարարության գործընթացում։ Մեկ այլ կին էլ, որ այդպես բավականին ուշադրության, հա, արժանի էր, դա Նվարդն էր, ուսուցչուհի իմ անուն ունի, դրա համար եմ առանձնացրել, բայց նույնիսկ ինքը, հա, ասենք այդ դպրոցում էլ չնայած, ասենք ուներ որոշակի տեսակի իշխանություն, հա, ուսուցչուհի էր եւ ի վերջո նա էր կրթողը այդ աշակերտներին, բայց մի դրվագում, երբ որ ասենք սկսում են երեխաները ծաղրել նրան եւ նա ընդհանրապես կորցնում է իր հավասարակշռությունը եւ գնում է կանչում ինչ-որ մեկ տղամարդուց չի, որը որ գալիս է եւ հարցերը լուծում է եւ այդտեղից էլ այդ Շելդոյի պատմությունն է, հա, հետեւում է դա։ Նա Շելմո կոչը։ Երկու կերպարի մասին էլ կուզեմ խոսենք, հետո շարունակենք թեման փոխել։ Քոր Արութը եւ Մերելի Ենոքը, որոնք կարծես թե շատ ամենահետաքրքիր կերպարներից են, շատ առանցքային չեն, որոշումների մեջ դեր չունեն, բայց հենց նրանք են վերջին մարդիկ, որոնք հիշատակվում են անկումից առաջ քաղաքի, իրենք խորհրդանիշներ էին, իրենք ինչ էին, այս եթե փորձենք այս իրավական լեզվից տեսանկյունից դիտարկել, իրենք ինչ խմբի ներկայացուցիչ էին։ Գիտեք, ընդհանրապես այստեղ հետաքրքիր է, թե ասենք պատմության ընթացքում եւ թե ասենք մեր համատեքստում պատերազմներից միշտ ամենաշատը տուժում են նրանք, որ ովքեր որ ամենա հենց խոցելիներն են։ Նույնիսկ այն պարագայում, երբ որ պատերազմը սկսվում է, մարդիկ այդ խոցելիներին չարենցիներ օգուտն եմ խնդրում անվանում ես ախտորներ, այսինքն գյուղացիների զինվորները, գյուղացիների որդիները, որոնք զինվոր էին դառնում եւ ասում էին չիմանային, թե ինչ է կատարվում, երբ որ լցված էին այդ գնացքի վագոններում ու ցկան նման, ցկան նման լցված էին գնացքի վագոններում եւ քշվում էին ռազմաճակատ, ինչպես պետք է գլխի ընկնեին, թե ինչ է կատարվում։ Եվ նույնիսկ այստեղ կարող ենք տեսնել, հա, հենց այդ դրվագները, երբ որ պատերազմը հայտարարվում է, մարդիկ բավականին այտենց ծուռնը դահոլով ցույց են անում։
Բայց կան նաև այնտեղ, ասենք, քննադատություն, որ սրանից հետո հացը ավելի է թանկանալու, որ կյանքը ավելի է շարքերում, տեսնես միջև քանի տարեկանը պիտի տանեն հարցը առաջ։ Այսինքն այդ հետնա շարքերում կան այդ խոսակցությունները մյուս կողմից, երբ որ օրինակ այդ քաղաքային ակումբում ժողովներ են տեղի ունենում, այնտեղ տենց այդ խավային ընդհանրապես դասակարգում կա, որ առաջ այդ քաղաքային ակումբի ժողովներին միայն այդ վախկոտ ոչխարներն էին գալիս, այդպես նշված է, հա, հակերտների մեջ կամ այն մարդիկ, ովքեր որ ըստ էության ոչ մի ազդեցություն չունեին որոշումների կայացման վրա եւ որոշումների այդ կայացնողները եւ այդ վերնախավը հավաքում էր ավելի շատ այդ ակումբներում կամ ինչ որ մեկի բնակարաններում, այդ Լորիս Մելիքյան փողոցի ինչ որ մի ակումբում, վերջում Մազութի համոյի ելույթի ժամանակ այնտեղ, ասենք, զգացվում է արդեն տարբերությունը, երբ որ բոլորն են արդեն ներկա լինում եւ ծափահարում են այդ պատերազմի լուրի վրա, այտենց ոգեկոնչությամբ եւ մեծ ծափողություններով ընթանում են, բայց ամեն դեպքում եղել է այդ քննադատությունը եւ այստեղ կարեւոր է, հա, այդ հենց նշելը, որ աղքատները ավելի աղքատանում են այս պատերազմի ընթացքում եւ բոլոր այն մարդիկ են ամենաշատ դժում, որոնք sense են այնց առավել խոցելի են, և առավել այդ սոցիալական ավելի ցածր դասակարգերին են պատկանում։ Ու այստեղ էլ տեսնում ենք, հա, նույնիսկ այդ ժողովարարությունների ժամանակ, երբ որ այդ մեղմ ասած դա թալան է, բառը օգտագործում են, թալան է, թալանում են, թալանում են բոլորին, բայց դրանից շահում են միայն Մազութի համոն եւ նրա ընտանիքը եւ նրա մերձ շրջանակը եւ այն մարդիկ, ովքեր որ ներդրում են ունեցել եւ պատրաստ էին գնալ ասենք զոհվել պատերազմում, իրանք ընդամենը գնացքի ռելսերի տակ են հայտնվում։ Նվարդ, մի թեմայից էլ խոսենք, իրավունք բառը վեպում ինչ կոնտեքստներում է հիշատակվում, որովհետև որպես կանոն այս իրավունքը իրավունքի մասին չի ասում, ուներ իրավունք այդպես մտածելու, բայց նրանք ինչ-որ այլ կատեգորիաներ են, քան հիմա ժամանակակից լեզվով իրավունք բառն արտաբերելիս հասկանում ենք։ Մենք ինչքան կարդացինք իրար հետ, երևի մոտավորապես 13 անգամ է, հա, իրավունք տերմինը հայտնվել այս պոեմում, եւ հենց այդ ավելի, եթե այսօրվա իրավունքի լեզվով ասենք, ավելի այդ խղճի մտքի դավանանքի ազատության համատեքստում է, եւ այնտեղ մեկտեղ էլ կա այդ խոսքի ազատության համատեքստում, այսինքն իրավունք ստանալ եւ պահել եւ տարածել տեղեկատվությունը, հա, օրինակ այստեղ նա իհարկե իրավունք ուներ այդպես մտածել, որովհետեւ նա 7-ամյա կրթություն ուներ եւ ասենք դա ավելի այդպես համոզմունքի ազատության մասին է, կամ ժողովուրդը եկեղեցին անվանում էր 11 առաքելոտ եւ նա ուներ իրավունք, եւ որովհետեւ հուդային չէին համարում առաքյալ, բայց ուներ իրավունք, բայց ուներ իրավունք, ասենք մայրը իր երեխային տանում է, դա մինչեւ 7 տարեկան տղա երեխաներին կարող են իրենց հետ տանել բաղնիկ կամ բաղանիկ, բայց այնտեղ ասենք ոնց որ մայրը որոշումը 11 տարեկան տղա երեխային տանի, որովհետեւ երեխան հիվանդ է եւ իհարկե իրավունք ուներ, որովհետեւ երեխան հիվանդ էր, այլի համոզմունքի, հա, եւ մտքի ազատության մասին է, կամ բժիշկը ոնց որ ավելի տենց այդ բարոյական եւ իրավական իրավունք, իրավական իրավունք ուներ այդ աշխատանքը պատվիրակելու իր կարապանին եւ վարչատրվելու ստաժանվում, իհարկե սա կարեւոր է, հա, եւ թե դու անում ես աշխատանք եւ դրա դիմաց վարչատրվում ես համապատասխան կամ պատշաճ ձեւով, բայց այս համատեքստում լրիվ հենց դրա մասին չի խոսքը, հակառակը չաշխատել, լրիվ հակառակն է չաշխատելու եւ ոչ կոմպետենտ մարդկանց գործի մեջ լինել։ Դոկտոր Արշակը, որին ի դեպ Չարենցը նաև վերջում է հիշում, ասում է թերևս իմ բժշկական միջամտության կարիք կլիներ ուղղելու համար, եւ միայն դոկտոր Արշակը կարող էր մեզ օգնել, բայց նա էլ արդեն ողջ չէ, այսինքն նաև այդ վեպը ուղղելու համար վեպին բժշկական միջամտություն, այստեղ է գնանք ներերում, թե ինչքան բազմապրոֆիլ կարող էր լինել դոկտոր Արշակը։ Կամ օրինակ այստեղ նաև իրավունքի համանապակման իրավունք տերմին օգտագործում է, իրավունքի համանապակման մասին խոսելիս, հա, օրինակ նա իրավունք չունի խոսելու այդ ժամանակավոր ապաստանի մասին, այսինքն այս ժողովուրդների մասին է, որպես կոնտեքստը հասկանալի լինի, որոնք ապրում են մի վայրում, բայց դա իրենց այսպես ասած պատմական հայրենիքը չէ, Մազութի համոյի ճառեցես մեջ բերում, որ ասում է այդ ժողովուրդները, ովքեր դա նրանց պատմական հայրենիքը չի, իրավունք չունեն դա անվանելու որպես հայրենիք, որտեղ դա իրենց ժամանակավոր ապաստանն է, ճարի տրամաբանությունը կարծես թե ամբողջությամբ է։
ամեն դեպքում, հա, լի սահմանափակման մասին է, կամ ասենք իրավունք կունենանք ասելու, որ արեցինք ինչ որ պահանջվում էր մեզանից պատմական աստծայիններ առջև իրավունք կունենանք ասելու։ Ու ավելի էս հա համատեքստում է իրավունք ունենալ ասելու, իրավունք ունենալ մտածելու եւ իրավունք չունենալ, ավելի այդ խղճի մտքի, դավանանքի ազատության մասին է եւ ինչպես նաեւ այդ իրավունքի սահմանափակումները։ Այստեղ նաեւ հետաքրքիր է դիտարկելը, ճիշտ է ասենք իրավունք տերմինը այդտեղ չի օգտագործվում, բայց կարող ենք դիտարկել որոշակի դրվագներ, որտեղ որ խոսվում է այս մտքի, խղճի, դավանանքի ազատության, հա, համատեքստում, երբ որ խոսվում է այստեղ կրոնական ինչ որ դրվագների մասին, որոնք այդ կրոնական հանդուրժողականության մասին են եւ բազմակրոնության մասին են, եւ որ այստեղ փարք Ալլահին, այսինքն զգացում եմ, որ մուսուլմաններ եւս ման են արել, հա, ապրել են եւ միասին են ապրել նույն բառապաշարն է առնվազն նույնը։ Դե, բայց ասենք այդ Հաջի Էֆենդին ինքը ասենք ըստ էության մուսուլման է եղել, այլ ոչ թե քրիստոնե, եւ նրանք ապրել են ու նույնիսկ Հաջի Էֆենդին այդ բարձր վերնախավի հետ ինչ որ որոշակի տեսակի հարաբերությունների մեջ է եղել, ոչ մի փաստագրա մասին չկա, ենթադրություն կարող է լինել, թե Օնիկ Էֆենդին ընդհանրապես ինչ ազգություն եւ ինչ կրոն ուներ։ Ուրտի թե ավելացնելու բան ունես այս կոնտեքստում եւ ընդհանրապես վեպի մասին։ Ես ճիշտ ասած կուզեի մի փոքր խոսել այդ խաղաղության մասին եւ խաղաղության կարեւորության մասին։ Ճիշտ է, այստեղ խաղաղությունը շատ դիպվածական է, հա, երկու անգամ ընդհանրապես հանդիպում, հա, վեպում եւ վատ լույսի ներքո ներկայացվող ինչ որ մի բան է, այսինքն այդ դեզերտիրներն են, որ մարդկանց բարոյալքում են եւ խոստանում են խաղաղություն։ Շատ ոչ միանշանակ է, թե այդ ձայնը ում ձայնն է, պատմողի այդ կերպարներից մեկինն է, պատմողինն է, որովհետեւ առնվազն պատմողը այդ ժամանակ, այն ժամանակ երբ գրում էր, ուներ քաղաքական հայացքներ, որոնք համընկնում էին այն մարդկանց հայացքների հետ, որոնց նա անվանում է դեզերտիրություն տարածողներ, այսինքն դժվար է ասել վատ լույսի ներքո է, լավ է, հեգնանք է, պամֆլետ է։ Դե հա, բայց այդ հա ուղիղ խոսքով մեջ բերում է, դա որը որ ասենք այդ մազուկի համոն է ընդառանում եւ դա ասենք քննադատական լեզվով ներկայացնում է, որ այ նրանք են մեղավոր, որ մարդկանց եկել են եւ խոսք են տալիս խաղաղություն, այսինքն հենց այդ կոնկրետ դրվագում ինքը ավելի այտենց վատ լույսի ներքո ներկայացվող մի բան է, այսինքն ինչ որ մի բան է, որը որ վատ է, բայց այտենց լավ բան է, բայց խոսք են տվել ու ասենք մի փոքր այդտեղ բան է, էլի անհասկանալի է, եւ այստեղ հա խաղաղության մասին հիմա խոսելից կարևոր է, որ շատ հաշվի առնենք խաղաղության այդ իրավունք ասվածը, ու իրավունքի զարգացմանը զուգահեռ իրավունքն էլ է, հա, զարգանում, եթե մարդու իրավունքները զարգանում են քաղաքական մեջ, իրավունք ինքնին զարգանում են, եւ 2016 թվականին արդեն այդ ՄԱԿ-ի գրեթե բոլոր պետությունները մի հրճակագիր են ընդունել, որը որ հենց խաղաղության մասին է, խաղաղության մասին համընդհանուր հրճակագիր, եւ հենց այնտեղ առաջին հոդվածով ծամանվում է, որ յուրաքանչյուր մարդ ունի խաղաղության իրավունք, եւ դա է այն բնական միջավայրը, որտեղ որ կկարողանան մարդիկ իրացնել իրանց իրավունքները եւ ազատությունները, լինեն պաշտպանված եւ հնարավորություն ունենան ինքնարտահայտվելու եւ ինքնակրթվելու եւ ինքնազարգանալու, ինքնադրսեւորվելու։ Եվ իհարկե այս այն համատեքստը չի, որ կարողանանք հա դրա մասին բան անել։ Այո, փաստորեն այս հերոսները իրականում գրեթե ինքնադրսևորվելու հնարավորություն չունեն, որտեղ վեպի ողջ պատմության ընթացքը գրեթե պատերազմի մասին է, չնայած առաջին խաղաղության, այսպես էր խաղաղ ժամանակ, երբ որ նկարագրում է ամբողջ այդ առաջի գլխի քաղաքի միջավայրը, բացառությամբ այդ դրվագի գործողությունները բուն այլևս խաղաղ պայմաններում չէին։ Այսինքն այստեղ է խաղաղությունը շատ ցանկալի ինչ որ մի բան է եղել, որը որ պետք է լիներ, բայց լի ավելի այտենց պատերազմ է եղել, քան խաղաղություն։ Շնորհակալություն Նվարդ հետաքրքիր դիտարկումների համար։ Քեզ Բուն TV-ի կողմից նվիրում ենք Չարենցի Երկիրնայիրի նոր հրատարակությունը։ Ես եմ շնորհակալ։ Ուսում եմ ես նոր հրատարակությունը եւս կթերթես եւ հետաքրքիր կլինի, մանավանդ վերջերս ես կարդացել, բոլոր այդ խմբագրումների պատմությունը այստեղ կա։ Շնորհակալ եմ դիտարկումների համար, վստահ եմ նաեւ հեռուստատողին հետաքրքիր կլինի այս նոր լույսի ներքո ընթերցել վեպը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։